Հունիսի 1-ը ոչ միայն ամռան առաջին օրն է, այլև երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Այս օրը նշվում է ինչպես եվրոպական մի շարք երկրներում, այնպես էլ Հայաստանում և Արցախում։ Բարև սիրելի հեռուստադիտողներ, իմ իրավունքն է եթերում, և այսօր մենք անդրադառնալու ենք երեխաների իրավունքներին։ Ընդհանուր առմամբ երեխաների պաշտպանության օրվա հետ կապված հայկական ընտանիքներում այն դիտվում է որպես երեխաներին զբոսանքի տանելու, նրանց չարաճճիությունները բավարարելու կամ ուրախություն պարգևելու ինչ-որ մի հարմար առիթ, բայց այդ ոլորտում պետության գործառույթները չեն սահմանափակվում այս տոնական օրով և ընդգրկում են ամբողջ տարին և կրում են անընդհատ ու անդադար բնույթ։ Ընդհանրապես երեխաների պաշտպանության ոլորտում պետության գործառույթները բաժանում են երկու ուղղության։ Առաջինը դա անհրաժեշտ օրենսդրական հիմքի, իրավական հիմքի մշակումը և կառուցումը, և երկրորդը օրենքների վրա հիմնված պետական ծրագրերի գործնական կիրառությունը։ Ասենք որ ինչպես օրենսդրական դաշտի, այնպես էլ պետական ծրագրերի կիրառության տեսանկյունից Արցախի Հանրապետության պետական քաղաքականությունը ունի որոշակի հարուստ փորձ և առանձին դեպքերում այն լիարժեքորեն նույնիսկ բավարարում և համապատասխանում է երեխաների պաշտպանության առնչվող միջազգային հիմնարար փաստաթղթերի պահանջներին, հիմնարար սկզբունքներին և դրույթներին։ Որպես կանոն, երեխաների պաշտպանության ոլորտում պետության կողմից իրականացող միջոցառումները մի տեսակ գուցե նաև ենթադրելի է, որ մեծ դժվարություն չի ներկայացնում, հատկապես այն պայմաններում, որ երեխաների կյանքի և անվտանգության ուղված միջոցառումները որպես կանոն գտնում են առաջին հերթին նրանց ծնողների ուշադրության կենտրոնում, և թվում է, թե պետությունը ինչ կարող է տալ երեխային, որը ավելի լավ և ավելի ապահով ձևով չի կարող իրականացնել նրա ծնողը, բայց այս ոլորտում պետության ներգրավվածությունը և մասնակցությունը բավականին մեծ է, և պետությունը ներգրաված է բավականին լայն իրավահարաբերությունների զարգացման և անընդհատ զարգացման լայն հնարավորություններով։ Երեխաների իրավունքների պաշտպանության ապահովման ոլորտում պետությունը իրականացնում է բազմաթիվ միջոցառումներ, որոնք սկսում են հենց երեխայի պտղավորման պահից, և իրականում այո սահմանավորման պահից սկսած պետությունը որոշակի պարտականություններ է ստանձնել և դրա միջոցով ապահովում է առողջ պտղի առկայություն և դրանից հետո նաև հետագայում առողջ երեխայի լույս աշխարհ գալը։ Դրանից զատ պետական քաղաքականության առարկա են հանդիսանում երեխաների նախադպրոցական, դպրոցական, հետագայում բարձրագույն կրթություն ապահովելը, հոգեկան կամ ֆիզիկական առողջություն ապահովելը, նրանց հանրային կյանքին ինտեգրումը, սոցիալ-մշակութային կյանքի մասնակցության ապահովումը, դրան զուգահեռ ապահովում են նաև երեխաների կյանքի առողջության անվտանգության ապահովում արտաքին ոտնձգություններից, այդվում արտաքին թշնամուց, հանցավոր ոտնձգություններից, կյանքի և դաստիարակության պայմաններից, բխող վտանգներից և այլ։ Ընդհանուր առմամբ այս միջոցառումները հաջողությամբ պսակելու համար պետության կողմից պետք է բնականաբար լինեն հստակ մշակված քաղաքականություն, ուղղություն և իրավական հիմք, այսինքն բավարար օրենսդրական դաշտ։ Երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում պետական քաղաքականությունը լիարժեք իրականացնելու համար պետությունը պետք է ունենա հստակ քաղաքականություն և ուղղություն, և դրա համար նաև անհրաժեշտ բավարար իրավական հիմք, իրավական դաշտ, և այդ առումով միջազգային իրավունքը բավականին հարուստ է երեխաների իրավունքների հետ առնչվող միջազգային փաստաթղթերի տեսանկյունից, որոնց միացել է նաև պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը, բայց ինչպես գիտենք հասկանալի պատճառներով Արցախի Հանրապետությունը դրանց թեև պաշտոնապես չի միացել, բայց ինչպես գիտենք Արցախը ընդունել է կարևորը բովանդակությունը և ոչ թե ձևը կարգախոսը, և ներպետական օրենսդրությունը մշակելիս բարբերաբար ինքը ինքնորոն հիմք է ընդունում միջազգային այդ հիմնարար փաստաթղթերին ներկայացված պահանջները։
ները, դրույթները։ Հիմա կփորձեմ ներկայացնել միջազգային փաստաթղթերում արձանագրված երեխաների պաշտպանությանը վերաբերող որոշ դրույթներ, կփորձենք քննարկել դրանք ներպետական օրենսդրության կողմից պահպանված լինելու տեսանկյունից։ Օրինակ, երեխայի իրավունքների մասին կոնվենցիան անդրադառնանք, որով կոնվենցիայի մասնակից պետություններին պարտավորեցնում է թիվս այլուց առաջին երեխային ապահովել նրա բարեկեցության համար անհրաժեշտ պաշտպանությամբ և հոգատարությամբ։ Նույն կոնվենցիան հռչակում է, որ ոչ մի երեխա չպետք է ենթարկվի իր անձնական ու ընտանեկան կյանքի, բնակարանի կամ նվագագրության անձեռմխելիության կամ հայական կամ ապօրինի միջամտության, իր պատվի ու արժանապատվության նկատմամբ ապօրինի ոտնձգության։ Մտավոր կամ ֆիզիկական խեղումներով երեխան պետք է ապրի լիարժեք և արժանավայել կյանքով այնպիսի պայմաններում, որոնք ապահովում են նրա արժանապատվությունը, նպաստում են ինքնավստահությանը և դյուրացնում են նրա ակտիվ մասնակցությունը հասարակական կյանքի։ Երեխաները պետք է ունենան առողջապահության առավել կատարյալ ստանդարտներից և հիվանդությունների բուժման ու առողջության վերականգնման ծառայությունից օգտվելու իրավունք, իսկ պետությունները պարտավոր են միջոցներ ձեռնարկել նորածինների և մանկական մահացության մակարդակ միջեցնելու համար, մարիերի համար նախածնդյան, վեցնդյան շրջանում պատշաճ բժշկական օգնություն ապահովելու համար։ Երեխաներն ունեն սոցիալական ապահովության, ներառած սոցիալական ապահովագրության նպաստներից օգտվելու իրավունք։ Քրեական հանցանքի մեջ մեղադրող յուրաքանչյուր երեխա ունի այնպիսի վերաբերմունքի իրավունք, որը նպաստում է նրա արժանապատվության և նշանակալիության զգացումի զարգացմանը։ Երեխայի մեջ ամրապնդում է հարգանքը մարդու իրավունքների և ուրիշների հիմնարար ազատությունների նկատմամբ, և որի դեպքում հաշվի առնում երեխայի տարիքը և հասարակության մեջ նրա վերաինտեգրացման և հետագա դրական դերի խաղալու նպաստելու ցանկալիությունը։ Եվ նշեմ, որ ներպետական օրենսդրության տեսանկյունից կոնվենցիայով թվարկած սպանջները գրեթե լրիվությամբ պահպանված են։ Այս տեսանկյունից եկեք թվարկենք օրինակ ներպետական օրենսդրությամբ ամրագրված կարգավորումները։ Նախ, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենսդրությունը պաշտպանում ապահովում է լիարժեք պաշտպանություն, այդ թվում քրեական օրենսդրությամբ նախատեսված կարգով քրեականացնելու միջոցով անչափահասի և առհասարակ ընտանիքի դեմ ուղղված ցանցավոր ոտնձգություններից, այդ թվում անձնական կյանքի, ընտանեկան կյանքի կամ բնակարանի անձեռմխելիության իրավունքի պաշտպանության միջոցով։ Արցախը այն բացառիկ երկրներից է, որտեղ պետական մակարդակով երաշխավորված է անվճար բժշկական օգնություն, այդ թվում հղիության շրջանում և ծննդաբերությունից հետո։ Տարբեր հիմքերով պետության կողմից երեխաներին վճարում են միանավակ դրամական օգնություն կամ վճարում են տարբեր սոցիալական նպաստներ, կամ օրինակ կոնվենցիայում սահմանված քրեական հետապնդման տակ գտնող անչափահասների հետ կապված քրեական դատավարության օրենսդրությունը սահմանում է անչափահաս մեղադրյալների գործերի քննության հետ կապված մի շարք առանձնահատկություններ, որոնք վերաբերում են անչափահաս մեղադրյալի կյանքի և դաստիարակության պայմանների պարզմանը, նրանց առողջական վիճակի շուրջ լիարժեք գնահատականներ տալու։ Կներկայացնեմ մեկ այլ միջազգային փաստաթուղթ, որը վերաբերում է երեխայի աշխատանքի վատարագույն ձևերի մասին կոնվենցիային, որում ևս սահմանված են անդամ պետությունների համար այսպիսի բարդականություններ. ստրկության բոլոր ձևերը կամ ստրկության համանման աշխատանքը և երեխաների վաճառքը և առևտուրը արգելվում են։ Արգելվում է պարտքային ստրկացումը կամ ճորտային կախվածությունը։ Հարկադիր կամ հարկադիր աշխատանքը, այդ թվում երեխաների պարտադիր կամ հարկադիր հավաքագրումը զինված ընդհարումներում օգտագործելու համար, երեխային օգտագործելը մարմնավաճառությամբ հակաիրավական գործունեությամբ զբաղվելու համար։ Այնպիսի աշխատանքներում ներգրավելն է արգելվում, որոնք հենց բնույթով կամ իր կատարման պայմաններով կարող են վնասել երեխաների առողջությանը, անվտանգությանը կամ բարոյականությանը։ Սրանք պարտավորություններ են, որոնք նախ ենթադրում են թվարկած սարքերի քրեականացում և Արցախի Հանրապետության քրեական օրենսդրությամբ հանցագործուն է ճանաչում երեխաների առևտուրը, վաճառքը, երեխաներին հանցավոր գործողությունների կամ հակաիրավական հակահասարակական գործողություններ կատարելու ներգրավելը։ Բացի այս նշած սարքերին հանցավոր ճանաչելուց, նաև պետության կողմից ստեղծում են պատկան ու իրավասու մարմիններ, որոնք օժտված են անչափահասների կողմից կատարող աշխատանքների նկատմամբ վերահսկողություն իրականացնելու իրավասությամբ։ Այդ մարմինները առանձին դեպքերում տալիս են համաձայնություն կամ թույլտվություն այս կամ այն անչափահասին որոշակի աշխատանքների կատարմանը ներգրավելու շուրջ, ինչպես նաև անմիջապես վերահսկում են անչափահասների կողմից կատարող աշխատանքների պայմանները։
2014 թվականին Հայաստանի Հանրապետությունում ընդունվել էր օրենք երեխաների կրծքով կերակրման խրախուսման և մանկական սննդի շրջանառության մասին օրենք։ Այս օրինակը բերելով ընդհանրապես ուզում եմ նորից հասարակության հերոստատիտողին ցույց տալ, թե որքան խորն է պետությունը, ինքը խոր մասնակցություն է ապահովում երեխայի հենց ծնված օրվանից սկսած մինչև նրա չափահաս դառնալը, որքան մեծ է պետության մասնակցությունը այդ ամբողջ գործընթացին։ Այս ամենով իհարկե չեմ ուզում այն տպավորությունը ստեղծել, որ երեխաների պաշտպանության ոլորտում Արցախի Հանրապետությունը այլևս անելիքներ չունի, բայց այն, որ ընտրված կուրսը և մոտեցումները միանշանակ բխում են Արցախի Հանրապետության սահմանադրության և երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում, միջազգային հանրաճանաչ փաստաթղթերի սկզբունքներից, պահանջներից և դրույթներից, սա փաստ է և անհերքելի երողություն է։ Կուզենայի նաև ստեղծված հնարավորությունից օգտվելով միանալ երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ աշխարհի մանուկներին, աշխարհի բոլոր ազգերի կողմից և բոլոր լեզուներով հնչած բարեմաղթանքներին, պարզապես մեր հայ մանուկներին ցանկանալով մի փոքր ավելի խաղաղություն և մի փոքր ավելի ապահովվածություն։